մենակ այդ խմբոցով կարամ։ Եմ լռում։ Տերն այն հովիվը առաջնորդը։ Մենք վախեն, էլի գալու են։ Ու եկել ենք, չէ, վсё, չի, մնացեք, որ Աստծո տան մեջ չենք արա իրանք նման սատանայական քայլ անել, ճիշտ եմ ասում։ Թող Տերը հանդիմանի ձեզ։ Չի, որ այդքան կնտես գանք դատարանների հայացքը կրակեն Չեն կրակի, եթե ստեղ կմտի կրակեն, Աստծո տան վրա ոչնչանա, հասկացեք։ Սազան ջան, այս զինվորությանը սարքում եք միտինգավոր կնիկ, մի արեք։ Մենք ստե զինվոր ենք, ձեր համար միտինգավոր կնիկ չենք։ Ընդդիմության ու մնացածների թելը մի թել է, գալի են կանեն մեր կողնդե ու ոչ մեկ չի գալու պաշտպանի եկեղեցի։ Ձայնս այն ժամանակ կդրեմ, երբ որ Աստված կկտրի ձերս։ Երբ որ հոգևորական կա, դերանից մայքի։ Ես հոգևորականին հարգել գիտեմ։ Եթե երեք բանություն սպանայի։ Սուտի բանական։ Տերը հանդիմանից։ Դու դարի բանական։ Բացահայտեցիք ձեզ։ Թողեք մեր առաջնորդի գլուխը տանուլ է։ Տանեն 2 ամիս փակեն, էդքան գործերով, էդքան երեխա պահեն։ Մենք իրա զորքին դրում, գնալու 2 ամիս փակեն, մեզանից լավ կլինի։ Սա աղի թող տանեն փակեն, հետո մի հատ էլ հեսա հակատոր կաթողիկոսություն կընտրենք, ասեք, դե մենք ինչ անենք, բան չկա, անենք։ Այ այն ժամանակ, երբ որ Լանզարոտեի կոնվենցիան արգել էիք, սենց բան չէր լինի։ Տղա ջան, փակիր բերան։ Չի փակվում։ Ապե, մի քիչ խոսա, հասկացան։ Վաղուց փակված Ձենդ կդրի ուրեմն չլսեմ ձենդ էլ, հա։ Դուք չեք որոշում ես։ Ասում եմ, ես եմ որոշում ձենդ կդրի։ Իմ հրամանատարը սրբազանն է, մեկը չխառնում է։ Վերջացրել։ Ես ոչ մեկը չի չոքել, չի համար են հավաքվել։ Խփվել է կարասավը։ Կրկին բախում եղավ քաղաքացիների միջև։ Կամացեք, ավտոներ կա։ Չէ, ավտոներ կան, եղանում է։ Մտահոգություն են հայտնում, որ ձեզ տանելու են և կալանավորելու են։ Լավ, կալանավորեն ինչ։ Վախենամ ու շատ հապշե։ Չէ, տեղ չկա։ Առաջնորդով Սրբազան, դուք հիմա ձեզ ինչպես եք զգում առողջական վիճակը։ Փառք Աստծո, Լավ եք։ փառք Աստծո։ Հիմա գնում եք քննչական կոմիտե ուղիղ։ Այո։ Ամեն ինչ կարող եմ լինել, փախստական, թաքնվող չեմ կարող լինել։ Երբեք կյանքում չեմ թաքնվել։ Դուք ազդվել եք այդ արտահայտությունից։ Այո, ազդվում եմ, այո, այո, Սրբազան էր, նման դեպքում թեմի առաջնորդությունը ինչպես է իրականացվել։ Կորոշվի, կիրականացվի։ Գաղափարը պետք է որոշի, հա։ Իսկ հո ես չեմ Չէ, որոշի։ նկատի եմ տեղապահ ունեք դուք, չէ՞։ Սպես չէ՞ Սրբազան։ Արա, կարդաշ, բաներ եք ասում։ Արա Զորաբյանը։ News AM-ի հարգելի հետևորդներ, շարունակում ենք ուղիղ միացմամբ աշխատել։ Այս պահին Շիրակի թեմի առաջնորդ Միքայել արքեպիսկոպոս Աջապահյանը հոգևորականների և մի շարք Ոչ մենեք սաղը, արա։ Հա։ Տվեք, նորից անփել փողել։ Լավ է, լավ է, որտեղ մեկը մեկին Մեծ թվով Ասել եմ դու ես մեղավոր։ Առավոտյան էին 30 դիմակավորված անձինք գնացել Գյումրի ձերբակալելու Աջապահյան։ Ինչպես եք վերաբերում, որ մարդիկ հարցազրույցներում որոշակի մտքեր են արտահայտում եւ որոնք դառնում են խիրական վարույթ հարուցելու պատճառ։ Օրինակ, նույն Սամվել Կարապետյանի, ով ընդամենն ասել էր, որ մենք մեր ձևով կմասնակցենք։ Իշխանությունը չարի իշխանություն։ Իշխանությունից բարի բան սպասելը հնարավոր չի։ Չար ծառը չի կարող բարի պտուղ տալ, բարի ծառը չի կարող չար պտուղ տալ, ասում է Ավետարանը։ Չար ծառը չի կարող բարի պտուղ տալ, շատ հստակ է։ Սրբազան, եթե այդ հարցազրույցները չլիներ, ըստ էության էլի մի պատճառ Եթե իմ կեցվածքը նույնը լիներ, էլի մի բան կգտնեի։ Այսինքն բոլորովին այդ խոսքերը չեն։ Խնդիրը ես եմ։ Այսինքն ձեզ մեկուսացնել են ուզում։ Իմ ինչ են ուզում։ Լավ բան։ Կարող ես սրանց համար մտածես ամենավատ բանը, բայց սրանք կանեն այդ ամենավատից էլ ավելի վատ։ Սրբազան, լավ, էդ ինչ պիտի անեք համար սրբազան հայր, դուք այսպես փոքրամարմին սրբազան մարդ։ Ես հայրենիքի մարդն եմ, ինձ համար գլխավոր եղել է այս հայրենիքը եւ այս պետականությունը ավելի քան քոսոտ, փսլենգոտ, լագոտներինը, որ ամեն օր ինձ հայհոյում են։ Ես այս երկրի համար եւ այս պետության համար աշխատած մարդ եմ։ Եւ բացի այս պետությունից ուրիշ որևիցե մի բանի համար չեմ աշխատել։ Իմ ամբողջ կյանքը։ Եւ եկել եմ, հասել եմ մի հասակի, որ ծերությունս վայելեմ, եւ այս փսլնկոտները ինձ դարձրել են սպառնալիք այս երկրին։ Ես սպառնալիք եմ այս երկրին։ Դու ինձ սպառնալիք համարում ես։ Սպառնալիքը նստած է կառավարության շենքում։ Իշխանազավթում են ասում, պարոն։ Ես իշխանության զավթման հետ գործ չունեմ։